Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Վերջը մի ցանոթի միջոցով նախկին փող գնդապետ շտաբի պետի միջոցով իմանը մեմ այս մարտունը երկու շտաբի պետի հետ կապնվում է, որ ամբողջ 6 մեքենա գնացել է Ղուրյան, հանել են 19 մարմին, որից երկուսը մարտունի երկուսից է եղել ճանաչելի, մնացածը 5-րդ պաշտպանականից լրիվ անճանաչելի։ Բանի Ուրալի շոֆերի համարն եմ իմանում, զանգում ասում եմ, այն գերի, այդ ինչ որ տանում ես, մի դատարկեք, մի թողի դատարկեն, մինչև ես հասնում եմ։ Այդ այն ժամանակն է եղել, որ խոլիգան այդ ամբողջ որ մեծ-մեծ կոսմենը, որ ասում են փախել են, իրական ու փախել են։ Մի հատ մեքենա չեմ ճարում, բանը ճարտարից, որ հասնեմ Ստեփանակերտ։ Ընդամենը 40 կիլոմետր ճանապարհ անդեղուստը։ Ասում եմ, ինչ թիվ ուզում եք, ինչ փող ուզում եք, տալիս եմ, էլի մենակ եկեք։ Վերջը, հազի մի մեքենայի միջով հասնում եմ արդեն ամբողջը երեխեքին լրիվ իջացրած, ասենց մի մեծ տարած կա, ասֆալտով տարած ու ամբողջությամ մարմիններ, ամբողջությամ մարմիններ թափած, բարիս բունի մաստով, նույնիսկ իրար վրա նույնիսկ թափած։ Ասում եմ, ինչ որ ես եմ տեսել, թող ոչ մեկը չտեսնի, էլի դերև ծնողների շատերը այտենց դեպքերի ականատես են եղել, բայց այսօր որ հիշում եմ, էլի ջանս փշաքաղում եմ։ Վերջը գնացել եմ ժամը 11-ի կողմերն արդեն երեկո, ասում եմ, այդ երկու բժիշկներ չի կարելի դիահերձարան եմ ուտել, արա ասում եմ, արիստը էլի, որ տեղացի բժիշկներ են, ես ինքս Արցախի Հանրապետություն Հադրութի շրջան Տողյուղից եմ, ամբողջ 40 օր ընդեղ եմ եղել պատերազմի ընթացքում։ Վերջը ասում եմ, արիստը բան եմ ասում, էլի ուր են հիմիկ նորվա վերածներ, ասում անճանաչելի են եղել, այդ ասում եմ, ուր են, տար տեղը ցույց տուր, ասում անճան, վերջը էլ ինտե էլ գորոց եւ այլն չեմ կարող գտնել։ Գիտեմ, որ երեխ ընդեղ այդքանի մեջ է, ասենք այդ 150-200-ի մեջ է, բայց չեմ կարող ես գտնել։ Ու գոնե ինքը ցույց չի տալիս, որ այսքան տարածքում են։ Վերջը տենց երեխուն կորցնում եմ ես։ Գալիս Մարտունի, բերեմ են Մարտունի այդ նույն գիշերը, Սպայկայով, ես էլ իրանց հետևից։ 18-19 գիշերը, նոյեմբերի մասին է խոսքը։ Բերեմ ենք այդ տղերքին կորցնում եմ, հետ 17-ին կորցնում եմ, տրացի հետ միասին նաև իմ տղուն։ Վերջը գալիս ենք Հերացի, տենա մեր արդեն դնթթված բան, ամեն օր զանգով, թե ժորան անհայտ կորած, չէ՞, ես գիտեմ, որ այդ երեխուն բերել եմ, անհայտ կորած որն է, քանի մարմինի չեն գտել, անհայտ կորած են ասել։ Վերջը նոյեմբերի 29-ին բանից ուղնեցուց զանգում են, բայց գնացեք Հերացի, այնտեղ ցես բան ունեն ասել գնդապետ Մուրադյանի մոտ, վերջը գնում եք, բայց գիտեք ինչ ասում է, ամսի 23-ին, որ Մարտունուց մարմիններ են տեղափոխել, մեկի վրա գրած է եղել Սահակյան Ժորա, ասում եմ, ով է գրել, այդ ինչ ասում է թղթի վրա գրած, ով է գրել, բայց ասում է չեն կարի այդ հարցին պատասխանել, ու մինչև այս վերջին պահը իմ մոտ այդ հարցական է եղել, զանգում եմ այդ խելագար գումարտակի հրամանատարին, ասում եմ, դիերը հանելուց դունդեղ ես եղել, ասում է չէ, ասում եմ, քիչ ես գնացել, արա գոնե մարմինների վրա իրանց կառուցվածքի վրա դու ճանաչեիր էլի, քիչ ես գնացել, ասում եմ, վախեցել ես, ասում է չէ, ինչ չեն թողել, ասում եմ, որովհետև վախեցել ես, դրա համար չես գնացել։ Վերջի ինչ որ է, դրա հարցը հետո կմնա, ինչի մարի ասի սկզբից ասեմ ինչ է եղել, հետո կամ անդրադառնամ ես սպասի։ Վերջը թուղթը որ կարդում եմ, այդ փորձագիտական եզրակացությունը, բա զննության պարզվել է, որ հակին էս է, շորերն է եղել, զինվորական վերնաշապիկ, զինվորական տապակ, գրպանում հայտնաբերվել է այսինչ համարի զինվորական գրքույկ, քաղաքացիական շորերը ինչ ասում է, ես անմիջապես աղջկաս հետ, աղջկա Ստեփանակերտ դասերի ալնում, ասում եմ, մերի այս շորերը ժոկայի համար ուղարկել ենք, ասում է, պապ, լրի, վերջում էլ բանը սպորտային բան, սև գույնի սպորտային տաբակ, վերջում, ասում է, լրի, երկու հատ գուլպա, ամբողջությամբ ասում է, մաման էր ուղարկել սեպտեմբերի քանիսն էր, արդեն ներողություն, ասում է, վեցին, որ մենք գնացել ենք տեսակության սեպտեմբերի, այդ ժամանակ մենք տարել ենք ինչ որ, ես տեղյակ չէ իրականում։ Հետո մյուս գրպանում Սոնի Էրիկսոն հեռախոսը, ասում եմ, տղա ջան, կարդացել ես դու ես թուղթը, ասում է, չէ, ասում եմ, դե կարդում են, նորից լսի, շորերը մի կողմ են գնում, գրպանում հայտնաբերվել է այսինչ համարի զինվորական գրքույկ, մեկ էլ Սոնի Էրիկսոն հեռախոսը, ուր են այս տղայի ապրանքները, ջանս փշաքաղում է, դու պատկերացրու ինչ վիճակ կլինել է, բա հոպար, բան արա, մի կոֆե բերեմ, ջուր բերեմ, ես ասում, ինձ ոչ մի բան պետք չէ, այդ ասում են, այս տղայի ապրանքը տվեք, ես տեղոց գնամ, ուղիղ 2 ժամ 40 րոպե այդ կաբինետում նստել եմ, երկրորդ հարկ 207 սենյակում, 2 ժամ 40 րոպե, նրանք երկուսով գնացել են, 2 ժամ 40 րոպե հետո տոպրակի մեջ դրած բերում են տղայի զինվորական գրքույկը,
տղայիս հեռախոսը, Sony Ericsson հեռախոսը, մեկ էլ մի հատ խաչ, որ կպցնեմ էինստեղ զինվորական խաչերից։ Բանից պարզվում է, որ ճիշտ է, անճանաչելի եղել, ես գիտեմ մատաղանի, միրավրեն ինչ չի եղել, վերևի գլխից գլուխ չի եղել, վրեն մեկ էլ ձերքի մի հատը չկար, բայց իրա այն մարմնի մնացած մասերը եղել։ Ուրեմն այնքան սրիկա են եղել, որևէ մեկը չի փորձել գոնե ձերքը գցի գրպանը, այդ զինվորի գրպանը, դա կլինի իմ տղեն, դա կլինի ուրիշի տղա, մեկ ուրիշի տղա, տեսնե վերջապես շոր կա հակը, կարող է գրպանը մի թուղթը լինելի, որ ճանաչելի դառնալ զինվորը, վերջը, ու այդ ամբողջը տվել, ասում եմ, երբ որ մեր տանը սուքա եղել, գրպանը բացել եմ զինվորական գրքույկը, երեխես ոնց որ այսօր նկարած, բերելու եմ ցույց տամ, գիտեք ուղղակի մի քիչ դե ար վերևի մասը մի քիչ արուն օտեր, այդ երեխո արյան հոտն էլի մեջ, այդ բանի մեջ քանի օր մնացած, վերելու եմ ցույց տամ, որ ոնց որ այսօր նկարված լինի, հետո աղջիկս ասում է, պապ, ձեռով նկարած բան կա այն հանը բարակ թղթի վրա, ասում եմ, հա մատանի, էս ա միած զինվորը նկարած, ամսի 29-25-07-19 թիվ, ընդամենը 25 օրվա ծառայող եղել այդ երեխան, այդ նկարը որ նկարել է զինվորական գրքույկի մեջ, այն ա հիմա տունը։ Վերջը ուզում եմ ասեմ, այս զինվորների, մեր տղաների կյանքը, ISS բախտակից ծնողները, որ նստած են, այս խուլիգանների համար կոպեկ չարժի, գանների համար, այս խուլիգանների համար, որի գերագույն գլխավոր հրամանատարը նստած այդ հրապարակում վերընգացան է, որ այսօր ես գիտես մեկ-մեկ նեղանում եմ, մեկը չեմ նեղանում, որ տոպրակներով գիերը Աբովյանի դիահերձարանում կտել են, ու ասել է առողջապահության նախարարը ի վիճակի չի ամեն մորգ մտնելու, ամեն դիահերձարան մտնելու, ու ստուգի տենանդե ինչքան դիակ կա, ես այդ մարդուց էլ ինչ ասեմ, իմ երեխոս փաստաթղթերը քիչ են բացել նայել, հասկանում ես, եթե այսօր մի առողջապահության երկու նախարարները չեն գնդակահարվել, պատի տակ նրանք տրիբունալի չեն ենթարկվել, այս երկրից էլ ինչ են ուզում սպասես։ Հիմա այս խուլիգան երկրում ենք ապրում, ամեն մեկիս, ես նորից եմ ասում, ամեն մի երկ ունես ծնողների, ամեն մի պատմություն ունի, ու եթե սկսենք սկզբից մինչև վերջ, երևի ամեն մեկը սենց մի հաստությամբ գիրք կարող ենք էլի տպագրել, այս է եղել ամբողջը։